Ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգարժան փոխնախագահ, հարգելի գործընկերներ, բավական երկար քննարկվեց մարդիրանքների պաշտպանի թեկնածուի վերաբերյալ հարցը, բավական հարցեր եւ ելույթներ հնչեցին, որոնք որ ըստ էության որևէ աղերս չունեն քննարկվող հարցի հետ։ Իմ գործընկերները ըստ էության պատշաճ կերպով պատասխանել եւ արձագանքել են այդ բոլոր հարցադրումներին, բայց ըստ էության մի քանի բան կա, որոնք ամեն դեպքում անհրաժեշտություն է առաջանում դրանց արձագանքել, երբ որ մեր գործընկերները օրինակ քննարկում են եւ խոսում են ժողովրդավարության մասին, քննարկում եւ խոսում են մարդու իրավունքների մասին, եւ խոսում են այնպես կարծես իրենք ժողովրդավարության եւ մարդու իրավունքների ջահակիրներն են, եւ այստեղ եկել են, որ վառ պահեն այդ ջահը, որ հանկարծ ժողովրդավարությունը եւ մարդու իրավունքները ժամանակակից աշխարհում հետ նահանջ չգրանցի։ Ես ուղղակի մենք մտածում ենք, ձեզ չասենք, որ ձեր տրամադրությունը չընկնի, ժողովուրդ ջան, բայց դուք իմ կարծիքով ժողովրդավարության համենայն դեպս ձեր մի մասի, ձեր քաղաքական առաջնորդի, ձեր քաղաքական ուժի կառուցած քաղաքական համակարգը դա ժողովրդավարության հականիշն է եղել։ Քաղաքական սպանություններ, ունեզրկումներ, մոնոպոլիաների եւ օլիգարխիայի վրա հիմնված պետություն, մաֆիոս խմբավորումներ, ծեծուջարդ, ընտրակեղծարարություն, մարդու իրավունքների պաշտպաններ, որոնք որ ըստ էության ձեր իշխանության տարիներին մինչև վերջ չեն հասցրել իրենց ուրեմն գործունեությունը ավարտել, որոնք որ դուք ըստ էության հիմա եկել մեզ ասում եք, որ այ գիտեք, մենք հանդիսանում ենք մարդու իրավունքների պաշտպանության ջահակիրները եւ դուք մարդու իրավունքների այսպես բանը ռիսկեր եք ստեղծում մարդու իրավունքների համար։ Ժողովուրդ ջան, իրականում մի հատ մեծ խնդիր կա, պարոն Վարդևանյան, որի մասին ես խոսել եմ նախկինում եւ հիմա էլ։ Իրականում ոչինչ մեզ չի խանգարում, որ մենք որպես բանական մարդիկ իրար հետ քննարկենք մի շարք հարցեր, որտեղ նույնիսկ կարող ենք լինել իրար հետ համաձայն։ Բայց օրինակ, երբ որ պարոն Արծիվիկ Մինասյանը խոսում է այստեղ հարգանքից, որի հետ ես ամբողջությամբ համաձայն եմ, եւ դա անում է օրինակ մի քանի ելույթ այն բանից հետո, երբ իր գործընկերը օրինակ աղավաղում է պատգամավորի անունը, իսկ դա շատ փախարակելի եւ կարծում եմ ոչ պատգամավորին, ոչ ընդհանրապես հարիր մոտեցում է, երբ որ պատգամավորը մեկ այլ պատգամավոր գործընկերով չհակադարձելու համար աղավաղում է նրա անունը։ Ես կարծում եմ, ընդհանրապես դուք պիտի այդ հարգանքի մասին, պարոն Մինասյան, նաեւ ձեր գործընկերոջ հետ խոսեք, երբ որ հարցը տալիս եմ, դա չի ենթադրում, որ դուք հիմա պատասխանեք ինձ, պարոն Մինասյան։ Հիմա, երբ որ դուք խոսում, իմ մոտ տպավորությունը գիտեք, որ ձեր մոտ ոնց է տեղի ունենում խմբակցության նիստերը։ Ասենք օրինակ նիստից, այս նիստից առաջ դուք հավաքվում եք, ասում եք, լավ, ասենք Ղազինյանը, Արեքնազը եւ էլի մի երկու հոգի կգան, իրանք այսպես բաներ կանեն, ինչ որ Facebook-յան մակարդակի ստատուսներով ինչ որ բաներ կխոսան, մի շատ շրիշակի մակարդակի կիչացնեն, հնա այնքան կիչացնեն, որ ասենք բան, էլի այն հատակն էլ, ասենք այն հատակից էլ կիչնեն ներքև, այն որ բան կա, չէ՞, տես միտքը, ասում է, երբիս թվում էր, ես արդեն հատակում էի, մեկը ներքևից թակեց, հիմա ձեր ելույթներն են, հետո ասենք դու գալիս եք պարոն Մինասյան, եվ հետո ասում եք, ես էլ վերջում կգնամ, կասեմ, բայց եկեք իրար հարգենք, այ հետո թողնում դալիճից գնում եք, ահա սենց է կանում, սա ֆենոմենալ բան է, ժողովուրդ, ֆենոմենալ բան է, հարգելի գործընկերներ եւ սիրելի հայրենակիցներ, լրություն դա առաջում, հարգելի գործընկերներ, լսենք, ֆանտաստիկ պերֆորմանս մենք հիմա նոր տեսանք ընդդիմադիր մեր գործընկերների կողմից, երբ որ քաղաքական նեղացկոտության, ճշմարտությունը լսելու անկարողության, իրավիճակը կառավարելու ապիկարության պատճառով թողում եւ լքում են դաշտը։ Ընդ որում է, դաշտը կարող է լինել տարբեր, քաղաքական դաշտը, պատերազմի դաշտը։ Եվ այդ բանը, գիտեք, այդ քաղաքական դասալքությունը ցավոք սրտի մեր քաղաքական համակարգում վերջին տասնամյակներին տեղ գտած չափազանց կարևոր մի իրողություն է եղել, երբ որ տարբեր ղեկավարներ, երբ որ տարբեր պատասխանատու պաշտոնյաներ իրենց առջև
պատմական այս կամ այն ժամանակահատվածում կանգնած խնդրից խուսափելու ելքը գտել են թողնելը եւ հեռանալը։ Եվ հետո կգան եւ կասեն եւ մեզ մեղադրում են այսօր, ասում են՝ դուք չհեռացաք։ Դուք հրաժարական չտվեցիք պատերազմից հետո։ Բայց նորից մոռանում են, որ վարչապետի հրաժարականի հետևանքով է, որ իրենք հիմա այստեղ նստած են։ Ու հիմա այստեղ նստած չեն, հարգելի գործընկերներ։ Ես ցավոք սրտի հիմա խոսում եմ ձեր աթոռների հետ եւ ոչ թե ձեզ հետ։ Որովհետեւ դուք հեռացել եք։ Որովհետեւ դուք այսպես լուր հեռացաք։ Շրխկացրեցիք դուրը եւ հեռացաք, որովհետեւ դուք ձերը ասեցիք եւ գնացիք։ Եվ դա եմ ես անվանում քաղաքական ինֆանտիլություն։ Որովհետեւ երբ որ դու ճշմարտությունը ասում ես քո կարծիքով, դու պիտի պատրաստ լինես նաեւ լսես ճշմարտությունը։ Եվ դա խոսում է նաեւ այո հարգելի գործընկերներ, պարոն Մինասյան, որ լքեցիք դահլիճը, պարոն Վարդևանյան, որ լքեցիք դահլիճը եւ մյուսները։ Եվ դա խոսում է ձեր քաղաքական խիզախության, ձեր քաղաքական հասունության մասին։ Շատ կուզեի ձեզ նայել, բայց ցավոք սրտի նայում եմ հիմա այստեղ դրված փափուկ կարմիր գույնի կահույքին։ Լավ, ամեն դեպքում, քանի որ մեր գործընկերները հեռացան, եւ ես չեմ ուզում, որ մոնոլոգի վերածվի իմ ելույթը, քանի որ հիմնականում նրանց պիտի ուղված լիներ, ես պարզապես ցանկանում եմ ամփոփել եւս մեկ անգամ վերահաստատելով, որ Քրիստինե Գրիգորյանը հանդիսանում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուն։ Քրիստինե Գրիգորյանը տիրապետում է թե մասնագիտական եւ թե անձնային բարձր մասնագիտական եւ բարոյական որակներով, որը հարկավոր է այս կարևորագույն առաքելության եւ պաշտոնի համար։ Քրիստինե Գրիգորյանը տիրապետում է բավականաչափ հեղինակության եւ իր կենսագրության մեջ չունի արատավոր եւ այնպիսի փախարակելի դրվագներ, որոնց համար նա իր գլուխը կկախի եւ աչքերը եւ հայացքը կփախցնի այս կամ այն մարդուց, եւ ես կարծում եմ, որ սա մեծագույն պատիվ է նման կենսագրությամբ եւ նման մասնագիտական ու բարոյական որակներով հանդիսանալ մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը միանշանակ կողմ է քվեարկելու Տիկին Գրիգորյանի թեկնածությանը, եւ մենք լիահույս ու վստահ ենք, Տիկին Գրիգորյան, որ դուք պատվով եւ պատասխանատվությամբ իրականացնելու եք այս չափազանց կարեւոր առաքելությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Կոնջորյան։ Պարոն Խաչատրյան, հուսով եմ լավ եք, եւ չգիտեմ, հիմա ես կարծում եմ, որ այն բոլոր պատգամավորները, որ այսօր շեղվել են քննարկվելիք թեմայից եւ ձեր վերաբերող հարցերից, ես կարծում եմ, ինչ որ մի կոնսենսուսով պետք է բոլորը կողմ քվեարկեն ձեզ, այդպես առնվազն արդար կլինի։ Ես գիտեմ